Արա Նիկոլ, երևի դու հասկացար ով է, Շենգավիցի Արտակն է։ Ու հիմա ես քեզ տես սպասում եմ, այդ թռածների պուտոկին հավաքի, այդ թռածների պուտոկին հավաքի, արի Շենգավիթ։ Շենգավիթի մետրոյի հետևի այգին ա, էս էլ շենքերն ա։ Եթե նայենք որպես քարոզարշավ, չնայած դու вообще իրավունք չունեիր քարոզարշավ անել, դու գործող կառավարություն ես, այդ թռած դու ինչ իրավունք ունես։ Եթե այդքան լավ ես աշխատել, լավ ես գործել, վախդ ինչու մարա, որ դու հելե քարոզարշավ ես անում։ Քո համար տեղդ նստի արա, եթե մարդիկ կընտրեն քեզի, կընտրեն։ Եթե չեն ընտրի, սիկտիրդ կքաշես, կեթաս։ Բայց ես քեզ տեղ սպասում եմ, այս ստուկաչ Շենգավիթում։ Արի տես, որ քեզ ինձ հաճելի ձևերով են քեզ հեսա դիմավորելու Շենգավիթում, արա, այդ թռած։ Անգրծնես չլի չգաս, արա։ Չնայած կասկածում եմ, որ դու գաս, առավել ևս գիտես, որ Շենգավիթում քեզի Արտակը սպասում է, բայց ամենայն դեպս քեզ սպասում եմ, արա, թռած Նիկոլ։ Այդ նորից եմ կրկնում, այդ ստուկաչներիդ հավաքի ու արի ստեղ, արա, այդ թռածներիդ պուտոկին։ Այսքանը։